Bunlar resmi laf geçiyor. Silah çıksın ki ayakta geçiyor. Daha ben kravat da profesyonel. Zor o kansa pek kısa. Is dirt इस चाना पार ने साथ ना हाँ देख चाना पार ने कोकी ना लावा ना कर दिया स्टेप पे का साली का पात भी Ar kesin. İnç anun ad. No rast sev ha? Hayır, no rast. Sev yer kolay. İnç anun. Այս աստիճանները կան գործները աստիճանավանդակները են վերևի մասումը հոցի անում 2022 թվականին նույն գործը բետոնի սարքներից երկրորդ կերպի մասը փոփոխվել է շատ վարչապետ 2022 թվականին այս շունչը բարձրացել է արված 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 բարձր Ինչքան է բերդի բյուջե? Միլիարդ 267 Այսինքն ամեն տարի ասենք մինչև մի միլիարդի կախված ծրագրերից կարանք մենք միջնաժամկետով էլ պետք է բանանք աշխատենք Ես բակում խաղում եք, թե բոլոր մեքենաներ են կանգնացնել, խաղալ ու տեղ թողել են ձեզ չէ, չեն թողել չէ, թողել են ես կան ես։ Ես ձեր բակը վերջին անգամ ես տեր բարում է։ Վերջին ու առաջին ես։ Ոնց է։ Եստեղ բաներ են է վետ չապարներ են։ Բակը ոնց որ վատ չի ստացվել չէ, թե վատ ա ստացվել։ Բավը չենք դում ես բակը։ Ա, դե բաց համայնքներ կարավարություններ ես կան դարդը իր արհետան։ Այդ են լավ, շնորհակալ ենք, որ արել եք։ Շատ լավ մոտ է լավ, ոչ մի բան չկա, տարաբերնվածություն չկա, բան չկա։ Բակերին կարա, ես սենց բան չեմ հիշում, որ տեսած եմ։ Ոչ մի նավրուսկա չունի, ջրահեռացումը նորմալ է լինի, իսկ այս ջրերը գնում են դեպի։ Այո, այստեղ գնացինք ժողովուրդ ջան, բարով այել եք։